մինչև ձեր կոչը, դուք կոչ արեցիք, որպեսզի մեր գործընկերները ունենան հնարավորություն տեսնեն ձեռք բերված այն սպառազինությունը, որը էլի հույս է առաջացնում, դրական լիցքեր է փոխանցում, որովհետև մենք հիմա այս ընթացքում, երբ որ պաշտպանական գերատեսչությունը ստեղծել է այդ հնարավորությունը տեսնել եւ չօգտվել դրանից, պարզապես սխալ կլինի, որովհետև այնտեղ երբ որ գտնվում ես, բոլորի մոտ, այն ինչ որ ես տեսել եմ, առաջացնում է դրական լիցքեր, որ դու այնուամենայնիվ, եթե սա կարողանում ես ճիշտ կառավարել, դու ունենում ես պաշտպանության լրիվ այլ մակարդակ։ Արժի դա ոչ միայն տեսնել, այլ նաև վստահ լինել, որ այն գումարները, որ ծախսվել են, դրանք առկա են եւ հողի վրա են, եւ այդ հնարավորությունը տրված է։ Իհարկե, հիմնականում նաև մեր ռազմարդյունաբերության ձեռքբերումների մասին։ Չօգտվել սրանից պարզապես կլինի սխալ։ Պարոն Աբրահամյան, ես ինձ թվում էր դուք առաջինը պիտի գնայիք այդտեղ։ Պարոն Աբրահամյան, դա մենակ ձեզ չի վերաբերում։ Նաև դիրքորոշումներ են եղել, որ ես չեմ դառնա ձեր գովազդի մաս, չգիտեմ։ Չէ, չէ, դե գովազդ Ես հրավիրում եմ, հիմա որոշումը ձերն է, կգաք, լավ, չեք գա, էլի լավ։ Բա լավ, մի հատ չտեսնեք ինչ ինչ կա այնտեղ։ Լավ, ինչ որ է։ Փակ հանդիպում առնելու, ոչ մեկ ոչ մեկ Շատ լավ։ նկարելու, ոչ մեկ ոչ Չմոռանաք հավանել տեսանյութը և բաժանորդագրվել Civic AM-ի YouTube-յան էջին։